Այսօր առավոտյան հայտնել էինք, որ որոնվում է անչափահաս երեխա Զախարյան Ալեքս Յուրիկին, 14 տարեկան է, բնակվում է Խաչփարում, վերջին անգամ նրան տեսել են Հայանիստում 30.03.2026-ին ժամը 14:00-ի սահմաններում։ Քիչ առաջ հայտնի է դարձել, որ 14-ամյա որոնվող տղան հայտնաբերվել է, վերջինս հայտնաբերվել է Հարակից գյուղում, նա գնացել էր այնտեղ իր հավանած աղջկան տեսնելու։ Ռաֆայել Երանոսյանը տարածել է մի աղջկա վերաբերյալ հայտարարություն ու գրել. «Լիլիթը մեր օգնության կարիքն ունի»։ Նշենք, որ 2021 թվականից մինչ օրս տվյալ աղջիկը պայքարում է քաղցկեղի դեմ։ Այս պահին ստանում է քիմիոթերապիաներ, սակայն բուժումն արդյունավետ չի ընթանում։ Նոր բուժումների և բժշկական միջամտությունների միջով պետք է անցնի, որոնց համար շատ միջոցներ են պետք։ Ես հանդիսանում եմ երկու անչափահաս երեխաների միայնակ մայր։ Առդիր տեղադրված է հիվանդությանս էպիկրիզները։ Ես հավատում եմ, որ ամեն մեկիս փոքրիկ ներդրումն անգամ անհնարինը կդարձնի հնարավոր։ Ներկայացնում ենք Առաքելյան Լիլիթի հիվանդության մասին պատմող փաստաթղթերը։ Շոումեն հանդիսավար Արամ Մելիքյանն ու նրա ընտանիքի անդամները բավականին ակտիվ են ինստագրամյան հարթակում։ Շատ հաճախ այս ընտանիքը օգտագործում է իր մեծ լսարանը՝ ի գիտություն դարձնելով այս կամ այն մարդու առողջական խնդրի մասին։ Այսօր ևս բացառություն չէ։ Արամ Մելիքյանն ինստագրամյան հարթակում հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ երիտասարդ աղջկա Լիլիայի առողջական խնդրի համար գումար է հարկավոր, նա պետք է մեկնի Գերմանիա, որպեսզի կատարվի ոսկրածուծի փոխպատվաստում։ Ներկայացնում ենք Արամ Մելիքյանի տեսաուղերձը հաջորդիվ։ Ես ընդհանրապես, երբ որ նմանատիպ վիդեոներ եմ անում, ուրեմն կամ անձամբ ճանաչում եմ, կամ իմ ընկերն է անձամբ ճանաչում։ Այս պահին էլ մի աղջկա համար եմ ասում, որը բավականին լուրջ խնդրի մեջ է ու մի 7-ից 10 օրվա մեջ պետք է մեկնի Գերմանիա, որովհետև իր ոսկրածուծը աշխատում է ընդամենը 20%-ով, շտապ գործողություն պետք է արվի, բավականին լուրջ։ Խոսքը Լիլիա Քոշատաշյանի մասին է։ Ես հիմա էջը կթողնեմ, ովքեր որ կփորձեն կամ կուզեն, կցանկանան աջակցել, ասեմ, որ աղջնակի էջում ամբողջ ինֆորմացիան կա։ Նա ընդամենը 16 տարեկան է ու բավականին լուրջ խնդրի մեջ է այս պահին։ Ինչպես նշեցի, շտապ պետք է մեկնի, եթե չեմ սխալվում, մի 10 օրվա մեջ պետք է մեկնի Գերմանիա։ Դրա համար ովքեր որ կցանկանան աջակցել, օգնել, հա, կամ через այդ վիդեո ուրիշին գտնեն, որ օգնի, նենց որ այս վիդեոն հենց ձեզ համար է, գնացեք հղումով, գնացեք աղջկա էջ, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի, Լիլիա։ Ամերիկա բնակ սիրված երգիչ Արմեն Չիկն իր ինստագրամյան էջում հրապարակում է արել, այդպիսով հրավիրելով իր հետևորդների ուշադրությունը։ Նա տարածել է երիտասարդ աղջկա հայտարարությունն ու խնդրել միանալ դրամահավաքին։ Բարև, ես Լիլիան եմ, 16 տարեկան, ով այս պահին ունի ձեր օգնության կարիքը։ Ես արդեն մեկ տարի է, ինչ ունեմ առողջական լուրջ խնդիրներ, ինձ մոտ ախտորոշվել է միելոդիսպլաստիկ համախտանիշ, ինձ շտապ անհրաժեշտ է ոսկրածուծի փոխպատվաստում, որն արժե 40 հազար դոլար, 15 միլիոն 800 հազար դրամ։ Կից կներկայացնեմ հիվանդության հետ կապված փաստաթղթերը և տվյալները գումարը փոխանցելու համար։ Միայն տարածելն արդեն մեծ օգնություն կլինի։ Կանխավ շնորհակալ եմ։ Ստորև նշված են նաև հաշվեհամարները, որով կարող եք փոխանցումներ կատարել։ Այս հայտարարությունն իր ինստագրամյան էջում տարածել է սիրված երգիչ Արմեն Չիկը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ էլ ներկայացրել էինք երգչուհի Սիլվա Հակոբյանը վերջին տարիներին էլ ավելի ակտիվ է։ Նա ինստագրամյան հարթակում ևս մեծ ակտիվություն է ցուցաբերում, ժամանակ առ ժամանակ հրապարակումներ անելով, ցույց տալով իր ընտանիքի երեխաների մասնակցությամբ կադրեր։ Երգչուհի Սիլվա Հակոբյանը նաև օգտագործում է իր հետևորդների մեծ բանակը՝ օգնելով տարբեր մարդկանց։ Այսօր երգչուհին տարածել է օգնության մի կանչ, որտեղ նշվում է, որ փոքրիկ Միքայելը պետք է ապրի։ Երգչուհի Սիլվա Հակոբյանի տարածած հայտարարությունը հետևյալն է. «Փրկենք փոքրիկ Միքայելին, ունի սրտի անբավարարություն, անհրաժեշտ է վիճակը Հայաստանում ստաբիլացնելուց հետո տեղափոխել արտերկիր և կատարել սրտի փոխպատվաստում, անհրաժեշտ է բոլորի օգնությունը, խնդրում եմ օգնել, անտարբեր չանցնել»։ Այսպիսով Սիլվա Հակոբյանը փորձել է օգտագործել իր հետևորդների մեծ բանակը այս ձայնը լսելի դարձնելու համար։ Երգիչ սպիտակցի Հայկոն Հայկ Ղևոնդյանն ինստագրամյան հարթակում տարածել է օգնության կանչ։ Ընկերներ ջան, խնդրում եմ, ինչքան հնարավոր է տարածեք։ Վեներայի պատմությունն անտարբեր չի թողնի ոչ ոքի։ 11 տարեկան Վեներան տառապում է մանկական ուղեղային կաթվածով։ Երեխան ունի հենաշարժողական լուրջ խնդիր, չի կարողանում լավ քայլել։ Բժիշկների հավաստմամբ երեխան շտապ ևս մի քանի կուրս պետք է անցնի, որպեսզի էական փոփոխություն զգացվի, սակայն Վեներայի ծնողները չեն կարող վճարել բուժման համար։ Ընկերներ ջան, Երեխայի ծնողները հիմնական աշխատանք չունեն։ Ընտանիքն ապրում է Վեներայի թոշակի և օրավարձով աշխատանքի դիմաց ստացված գումարով։ Նշեմ, որ Վեներան նաև ունի ոտքի շատ լուրջ խնդիր, անհրաժեշտ են բժշկական կոշիկներ։ Մայրը ներկա պահին գտնվում է հիվանդանոցում, հայրը ևս ունի առողջական լուրջ խնդիր։ Խնդրում եմ բարեգութ մարդկանց անտարբեր չանցնել։ Ապրում են անմարդկային վատ ու ծանր պայմաններում։ Նախնական բուժման համար անհրաժեշտ է 400 հազար դրամ։ Խնդրում եմ, ինչքան հնարավոր է, տարածեք։ Վեներային օգնելու համար ստորև տեղադրում եմ քարտի համար և Իդրամ հաշիվ։ Ահա այս հաղորդագրությունն է տարածել ինստագրամյան հարթակում Սպիտակսի Հայկոն, ով ըստ ամենայնի որևէ առնչություն չունի աղջկա հետ, սակայն փորձել է օգտագործել իր հետևորդների մեծ բանակը այս աղջկան օգնելու համար։ Էդգար Իգիթյանն ինստագրամյան էջում տարածել է օգտատերերից մեկի հրապարակումն, ով օգնության խնդրանքով է դիմել. «Սիրելի մարդիկ, սա իմ կյանքի ամենադժվար գրառումներից մեկն է։ Հայրս ունի հաստաղ ու քաղցկեղ, որն այժմ գտնվում է առաջադեմ փուլում և տարածված է լյարդի վրա։ Վերջին ԿԹ հետազոտությունները ցույց են տալիս հիվանդության պրոգրեսիա, ուռուցքի և մետաստատիկ օջախների աճ»։ Այսպիսով Էդգար Իգիթյանը իր հետևորդների ուշադրությունն է հրավիրել։ Դերասան Գևորգ Գրիգորյանն ինստագրամյան էջում տարածել է ինստագրամյան հարթակում հրապարակված մի օգնության կանչ, որը ներկայացնում ենք ձեզ։ Օքսանա Սուլթանովայի մոտ լուրջ հիվանդություն է, որի համար անհրաժեշտ է թանկարժեք բուժում։ Սկզբնական ախտորոշումը ագրեսիվ սուր էնդոմետրիոզն է, ադենոմիոզ, աղիքների էնդոմետրիոզ և այդպես շարունակ։ Երիտասարդ աղջկա մոտ արյունահոսություն է։ Գևորգ Գրիգորյանը տարածել է այս հրապարակումը և խնդրել մարդկանց օգնել և մաքսիմալ տարածել։ Ավելի վաղ տեղեկացրել էինք։ Դերասան Տարոն Իսպինյանը, նույն ինքը Պոնչը, ինստագրամյան էջում մի հայտարարություն է տարածել, որով դիմում է իր հետևորդների օգնությանը։ Իմ լավ ընկերներ, խնդրում եմ ցանկացածիդ օգնությունը, կիսվեք, տարածեք, իսկ հնարավորության դեպքում ֆինանսապես աջակցեք իմ ամենալավ ընկերոջը։ Իմ լավ ընկերը, իմ հարազատը Գագիկը, այսօր անցնում է իր կյանքի ամենադժվար փորձությունը։ Նա այժմ պայքարում է B լիմֆոմա չարորակ ուռուցքի դեմ մեծ ուժով, հավատով ու համբերությամբ։ Հայաստանում նա անցել է քիմիոթերապիայի 6 կուրս, այնուհետև Բելառուսում ստացել է CAR-T թերապիա, որը ցավոք արդյունք չի տվել։ Այժմ Հայաստանում է, բուժում է ստանում Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնում և բոլորիս օգնության կարիքն ունի։ Բարի մարդիկ, ձեր նույնիսկ ամենափոքրիկ ֆինանսական աջակցությունն այսօր չափազանց մեծ նշանակություն ունի Գագիկի համար։ Փոխանցումներ կարող եք կատարել Գագիկի հարազատ եղբորը։ Նշենք նաև, որ ավելի վաղ նմանատիպ հայտարարություն էր տարածել նաև սիրված դերասան, հումորիստ Ռաֆայել Երանոսյանը, բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Վերջինս պարբերաբար հրապարակումների տեսքով խոսում է իր ներկայացումների մասին, ցույց տալիս, թե ինչպես է ճամփորդում ժամանակ առ ժամանակ, ինչպես է ժամանակն անցկացնում իր ընկերների, մտերիմների ու բարեկամների հետ։ Այսօր Ռաֆայել Երանոսյանի հրապարակումը մի փոքր տարբերվում է մնացածից։ Նա միացել է օգնության կոչին ի աջակցություն մի կնոջ։ Շնորհիվ ձեր աջակցության արդեն հավաքվել է 115 հազար դրամ։ Յուրաքանչյուր ներդրում մեզ մեկ քայլ մոտեցնում է նպատակին։ Անհրաժեշտ է ևս 1 միլիոն 485 հազար դրամ։ Ձեր օգնությունը կարող է իրական փոփոխություն բերել։ Փոխանցումների համար հաշվեհամարները նշված են էկրանին։ Ահա այս օգնությանն է միացել դերասան Ռաֆայել Երանոսյանը։